Müsaadenizle ben bir şey. Meslek konu var mı? Meslek, meslek. Ben biraz kısım. Müsaadenizle anket CEO aynı. Gaz sorusu değil, soğuk da sunmak. Depeyim, sepsa kutucu nedir? Depeyim, sport ve smartu. Dima, dışvarı, dışvar çi? Fetak kil hoskasıyla dışvarı. Bacı mesele tarihiyle vorkarı vermedim. Bir yerku banasın. Zez, yevin kısınca. Kam hiç şmart için. O bezdu, inçi etsem ben, inçi yamar esafirin açı aşkarım, yevin inçi sözüm başarıyız. Menk, Maruhyan gergastarı, yevasın Razdançan gergastarı, yevşat gergastanlar, mer, tümünü mer hayrelikı, hırlıçin mezarlıyız. Menk ekank, Bir açtık Yerevan'ı. Bir dakika zorunla evmek. İsterseçik minor şat etakışkir yok. Şat etakışkir eyim et sınavları. Amen iç korçırat martik. Amen iç korçırat martik. Snorit yank isterseçin. Amen iç korçırat martik. İsterseçin hokeka barelakan hızır Hayastan. Menk partakan enkilerimiz. Մենք պարտական ենք եւ պատրաստական ենք շարունակելու այն ավանդները, այն սուրբ խոսքերը, որ նրանք ավանդել են մեզ, եւ մենք միշտ ես գոնե միշտ իմ կյանքից վերջը սրբությամբ պետք է կատարեմ նրանց բոլոր ասածները։ Այստեղ ձեր դիմաց կանգնած է երջանիկ մարդ, որովհետեւ երջանիկ ընկերներ ունեի։ Հիմա խոսում է պարոն Ազոչյանը, ես տեսնում էի Երևանին սքանչելի միասնավորություն, տեսնում էի Միրան Ջանիկյանին, տեսնում եմ Գևորգ Սարգսյանին ցավոք սրտի զանգարեցի, որ ներգար էստեղ և շատ ընկերների, որոնք այսօր չկան, բայց այդ ընկերները նվիրյալներ էին, հայ մշակույթի նվիրյալներ, նրանցից ոչ մեկը, իմ ընկերներից ոչ մեկը իր սեփական փարքի համար, իր սեփական պալատը, իր սեփական հարստությունը չստեղծեց, նրանց ստեղծած հարստությունը հայ արվեստի հարստությունն էր, որը մենք այսօր վայելում ենք և որին այսօր մենք ներկայ ենք լինում։ Գիտեք, սիրելի բարեկամներ, 90 տարի դժվար տարիներ չեն։ Ես ամեն ինչ չեմ զգում, որ 90 տարեկան եմ, չէ, լիքն է հոգիս և միտքս աշխատում է, ինչ ես նստել մենակ, մոլոր, կարճած բուշերից, ծվերներից, ել թմբուկտավ զարկեր կողին, սուրջ պարմոտ իր դունորից, ծունքը ծալիր, ոտքը տամուր զարկողին, անանց սիրով ու կարոտով, նայիր քեզ հետ պարող աղջիկների աչքերին, դա է կյանքը։ Կյանքը կապույտ մի թրջուն է, անդարժ թրջող ոսկեթև, մի ափսոսա, մի տրտնջա, մի ամիծիր ոչ մեկի, որ չես բռնել դու քո կապույտ թրջունին։ Հիմա ինչ ես նստել մոլոր, տրտնջում ու հառաչում, հառաչանքի սապոր դու չես, այլ այլս քիչ ծերացած, ել թմբուկտած զազգիր կողին, շուրջ պարմտ իր դնորից։ Մշակույթի ներկայացուցիչ մեծակյուն երշակությունն է։ Ես կարող էի վարորդ լինել, կարող էի, չգիտեմ, մոթաչու լինել, կարող էի ուրիշ գործերով էլ զբաղվել, մի տարի մի բարեկամ ունեի Աստվածօքի լուսավորի հրաշալի մի մարդ, ինձ ասեց, գիտես ինչ, Ռուբեն ջան, քեզ մի խորհուրդ կտամ, արի դու իմ արհեստը սովորի, իմ արհեստը պողորություն է, ոչ մի օր սոված չես մնա, ազամներ ճաշկը լսնես, կտանես դու ձերով մտել, դետ ինչա գնացել ես, թրիմ է, պիտի, արվել, դետի ոչ մեկի պետ չի, որ չի կշտացնում։ Յուրերը ճիշտ էր ասում, Սիսակ, Սիսակ, անունը Սիսակ է,
փինաչիր սիսակը հետո որ ես դիջ գնացի տարա սիսակի նվիրելու զարմանալի մի բան անեց գիրքը տարա ասես իմ գրած գիրքն է ինքը կարդում էր սիրելիներս վերկացավ վերցրեց գիրքը ծունկի իջավ համբուրեց գիրքը հետո համբուրեց իմ ճակատը ասես մեր բոլորի արածը ոչինչ չէ, բայց ես գիրքը հավերժորեն կմնամ եւ կպատմեմ մեր մասին։ Փինաչին էր ասում, ուրեմն ինքը գնահատում էր արվեստը։ Արվեստագետ լինելը երջանկություն է, արվեստով զբաղվելը զբաղմունք չի, այլ ծառայություն է քո հայրենիքին, քո ժողովրդին։ Մենք միլիոններ չլսեցինք, եւ իմ ընկերները, հրաշք ընկերները, Երբան Ղազանչյանը, Միրան Ջանիկյանը, Գևոր Սարգսյանը, Սարեցի օր, էլի մի քանի օր, 10 օրանում կարող եմ տալ, որոնց հետ ապրեցինք մի երազանքով, մի կարոտով, հայ մշակույթի ծառայել ազնվորեն, հնարավորին քո մեջ եղած լույսը նվիրել այդ արվեստի լույսը ավելի շքեղ, ավելի գեղեցիկ դարձնելու համար։ Սիրելի Հակոբ, Պարոն Ղազանչյան, ազնի խոսք անսահման հուզված է, անսահման նաև երախտագիտության զգացում կա սրտիս մեջ, չեք մոռացել Ռուբեն Մարուխյանի այն փոքրիկ ծառայությունը, այն չնչին ծառայությունը, որ նա կատարել է հայ արվեստին, հայ մշակույթին նվիրված։ Մշակույթին ծառայել եմ անմնացորդ նվիրումով, գրել եմ բանաստեղծություններ, գրքեր, ես ուրախ եմ այդ գրքերի համար, որ հիմա, ասենք, չի կարելի արկածները տպագրվում է աշխարհի շատ լեզուներում։ Եվ դա ինձ ուրախացնում է, ուրախացնում է նաև այն, որ այսօր ես վկան եմ իմ այն ընկերների, որոնք իրենց հոգում լույսը տվեցին հայ արվեստը ավելի շքեղ, ավելի գեղեցիկ դարձնելու համար։ Շնորհակալ եմ ձեր բոլորից, խորին, սիրով և խոնարհում եմ ձեր առաջ, ձեր թանկագին ժամանակը ինձանով զբաղեցնելու համար։ Երիտասարդ եթե լինեի, հիմա կպարեի երգեի ուրախությունից, խոսքս երկս կհասնեն մինչև ձեզ, որովհետև իրոք այսօր հուզված եմ, այսօր հուզված եմ նրանով, որովհետև այնինչ, այն չինչինը, ինչ ես արել եմ հայ արվեստի համար, չի մոռացվել, և իմ սիրելի Հակոբ Ղազանչյանը, իմ սիրելի իմ թանկագին ընկերոջ Երվանդ Ղազանչյանի արժանավոր զավակը այս գարիչում կազմակերպել է այս հանդիպումը ինձ ապրեցնում է գեղեցիկ զգացումներով և խոնարհումով ձեր առաջ։ Աստված պահպանի ձեզ, օրհնյալ լինեք, շնորհակալ եմ։